Սիրելիներս, բարի օր։ Ողջունում եմ բոլորիդ Մալիքում։ Ձեզ հետ կրկին ձեր սիրելի խորհրդատուն է իր համեստ պատվերով։ Նայելու ենք այսօր պատվերներս, որոնք արել եմ այս կատալոգից, գործող կատալոգն է, 9-րդը թվով։ Այս կատալոգից պատվերներ կանենք մինչև հուլիսի 5-ը ներառյալ։ Եվ սա այն նվերն է, որը սպասվում է բոլոր նորեկներին, բոլոր օգտակար հղումները վիդեոյի ներքևում են, եթե ուզում եք օգտվել 20% զեղչից և ստանալ այս նվերի հավաքածուն 10 դրամով։ Դե ինչ, անցնենք առաջ, արագ նայենք պատվերներս, ուրեմն այսպիսի երկու թաթչաներ, այս մեկից ես ինքս ունեմ, շատ հավանում եմ, վաղուց էլ չեմ քսում, շոքերի հետ չեմ քսում, բայց շատ հավանում եմ, նույնիսկ առանձին վիդեո ունեի նկարած, արտիկուլ եկեք ասեմ, այս կատալոգում բոնուս գնումների համար գալիս է շատ լավ առաջարկով, 56 796 արտիկուլը, իսկ այս մեկը Glam Team շարքից ինքը նորույթ է, կարծեմ թերմոսևաներկ է, եթե չեմ սխալվում, թե չէ, 56 900 է արտիկուլը, եկեք բացենք, ու ինչ շքեղ գույներ են, տերմոտուշ է, ճիշտ է հիշում, տերմոտուշ է, այսպես ձեզ էլ ցույց տամ, տերմոտուշ է, դա նշանակում է, որ ինքը աչքերից դուրս է գալիս միայն, երբ որ լվանում եք բարձր ջերմաստիճանի ջրով, տաք ջրով, բարձր ասած, տաք ջրով եք լվանում, դա նշանակում է, որ ինքը ջրակայուն է, այսինքն կդիմանա և ջրին, և նաև արևին։ Ամառվա համար ինձ թվում է հիանալի միջոց է, կարելի է փորձել, ինձ համար էլ կվերցնեմ, ես հենց դրա համար չեմ քսում տուշ, որովհետև ամառվա ընթացքում չի մնում աչքերիս վրա։ Արտիկուլն ասեցի 56 900 և ունենք այսպիսի սիլիկոնից խոզանակ, որը ինչպես հասցրել եք երևի նկատել, եթե հետևում եք պարբերաբար, ինքը մշտապես կա պատվերներում։ Սիլիկոնե խոզանակները գալիս են մի քանի գույնով, միջին կոշտության են, ես ինքս շատ հավանում եմ։ Եվ վերցրել եմ այսպիսի ատամնի մածուկ, անկեղծ ասած չհասցրեցի մանրակրկտորեն ուսումնասիրել բաղադրությունը, միայն քանի որ շատ արագ էր պետք անել։ Շարքը ամբողջությամբ գիտեք, որ թարմացվել է, 75 մլ է, 88 12 է արտիկուլը։ Հա, սա քո, տեսեք, չէի տեսել, սուրճ և թեյ սիրողների համար է, վերացնում է ատամնափառը։ Կային միջոցներ շարքը, ընդհանուր այս շարքը, ատամի մածուկների վերաթողարկված, կար, որ իր մեջ ուներ ֆտոր, կար, որ չուներ։ Հիմա ես, ճիշտն ասած, սա արագ-արագ պատվիրեցի, բայց չհասցրեցի նայել ֆտոր կա արդյոք իր մեջ, թե չէ։ Այստեղ ինֆորմացիան կնայեմ, ձեզ համար կտեղադրեմ, արդեն կիմանաք։ Էքսպերտ շարքի այսպիսի հիդրոգելային մասկաներ, մեկը լիֆտինգ էֆեկտով, իսկ մյուսը հակատարիքային, երկու մասից է բաղկացած, ես ինքս արդեն վերցրել եմ, օգտագործել եմ, վիդեոն որ գտնեմ, այստեղ կտեղադրեմ, թե ինչ տեսք ունի։ Ես ինքս, ճիշտն ասած, չափի հետ կապված ունեմ պրետենզիաներ, զուտ դրա համար երևի թե չեմ վերցնի, սա վերցրել եմ նվերի համար, բայց էֆեկտը շատ լավն է, 14020, էս մի տարբերակն է, 14021, հակատարիքայինը, սա հակա, ինչ էր, հակա, չէ, լիֆտինգ էֆեկտովը 14020 և 21-ը հակատարիքային։ Մի խոսքով շատ լավ միջոց է, առհասարակ արագ, չէ, արագ չի, հա, ինչ հասկացա։ Ուրեմն, տեսեք, իրան սովորական կտորե մասկաների նման չեն պահում, պետք է մաշկի վրա մնա 3-ից 4 ժամ, այսինքն սա էքսպրես չի, էքսպրես չի, սա էքսպերտ է, սա պրոֆեսիոնալ խնամք է, ոչ թե էքսպրես, արագ։ Կտորե դիմակները կարող ենք արագ դնել, 5-10 րոպեում, չէ, 10 չէ, մի 10-ից 20 րոպեում արագ թարմացնել մաշկը, իսկ որպեսզի սա աշխատի իդեալական, պետք է մաշկի վրա մնա մինչև 3-ից 4 ժամ։ Այստեղ ունենք այսպիսի հավաքածու, որը այս կատալոգում գալիս է զույգով շատ լավ առաջարկով, Oxology շարքն է, վիտամին C-ով միցելիար ջուրը, որը ինչպես տեսնում եք, բավականին տարողունակ է, 36,73 է արտիկուլը, 300 մլ տարողությամբ, և այս հիդրոֆիլային յուղը, որը էլի վիտամին C-ով է, հիդրոֆիլային յուղը լավագույն միջոցն է, եթե ունեք, եթե պարբերաբար օգտագործում եք կայուն դիմահարդարում, ինքը իդեալական մաքրում է, արևապաշտպանն է իդեալական մաքրում, և նաև, եթե ունեք սև կետիկներ քթի վրա, ինքը շատ լավ դրանք մաքրում է։ Մի խոսքով, շատ լավ միջոց, 36,74, 150 մլ, բավականին խիտ է, շատ երկար կօգտագործեք։ Ես ինքս էլ ունեի, նոր սպառվում է, երևի մի 5-6 ամիս է օգտագործում եմ, բայց իրան միշտ չի, որ պետք է օգտագործել, պարբերաբար, քանի որ չարաշահումը ևս այդքան էլ լավ չի։ Ուրեմն Ումո շարքից 3+, այսպիսի ինտիմ հիգիենայի գել 200 մլ տարողությամբ 32,66, շատ անուշ դեղցի հոտով։ Սա նորույթ է IDEO շարքում, ունենք նորույթ տղաների եւ աղջիկների համար 8+ է, այս միջոցը իր մեջ չի պարունակում 36-16 է սրա արտիկոլը, սա աղջիկների համար նախատեսվածն է, իր մեջ ունի, չունի, ոչ թե ունի, այլ չունի աղեր եւ ալյումին, եւ 24 ժամ պաշտպանություն է խոստանում։ Մենք ունենք նման շարք, ես աղջիկների համար վերցնում եի, բայց ոչ մանկական, սա հենց շեշտված մանկական է 8+, տեսնենք ինչ հոտ ունի, աղջիկների համար եմ վերցրել։ Օ, շատ հաճելի հոտ ունի։ Աստղիկ Ալինայի հավանում ես, քո համար եմ վերցրել։ Շատ հաճելի հոտ ունի, ինձ դուր եկավ եւ գովելի է, որ իր մեջ չունի աղեր եւ ալյումին։ Հելն այ լավն է հոտը։ Թող գնա հատի Աստղիկը։ Հավանում ես, վсё, էս քոնն ա դիր այնտեղ, որ էս օգտագործես։ Միշտ վերցնում էի փչովի տարբերակը, բայց ինքը այդքան էլ ճիշտ է օգտագործման մեջ հարմար է, բայց այդքան էլ անվտանգ չէ իմ կարծիքով, եւ շատ ուրախ եմ, որ այդ նորույթը կա։ Սա վերցրել եմ ինձ համար, այդքան գովեցի, գովեցի, բայց ինքս չեմ օգտագործել, ասեցի մի հատ օգտագործեմ, հասկանամ, թե ինչպես է աշխատում այս հրաշք բաղադրությունը մաշկի վրա։ 14.003, կարծում եմ, որ պիտի որ իմ սովորական կրեմներից արդեն կտրուկ անցում եմ անում թեթև կրեմների, հա, բավականին թեթև է տեքստուրան, հոտն էլ, ինչի հոտ է, հենց ծանոթ հոտ է, բայց չեմ կարող ասել ինչ հոտ է, բայց շատ այդպես ծանր չի։ Կօգտագործենք, հələ կտեսնենք, թե ինչպես կգա նաև մաշկիս։ Այստեղ մեր նոր շարքն է, Սակուր, հա, Սայկուր, Սակուր, չգիտեմ ինչպես է ճիշտ կարդացվում, սա ձեռքի խնամքը եռաշարք, կարելի ասել վերաթողարկ, կարելի է ասել, չգիտեմ, բաղադրություն չեմ համեմատել, բայց այս շարքն էլ ունի 3 փուլից բաղկացած խնամք։ Սա կոնկրետ ձեռքերի համար նախատեսվածն է, այս դազատրին շատ ուրախացրեց, բավականին տարողունակ է նրանց համար, ովքեր որ սիրում են շատ ձեռքի կրեմ օգտագործել, 100 մլ տարողությունը, 15.010, հոտը ուղղակի անմահական է, սա, ահա, եւս մեկ անգամ համոզվեմ, որ անմահական հոտ ունի, շատ լավն է, սա նվիրելու եմ, կարծում եմ, ում նվիրում եմ, շատ կհավանի։ Ուրեմն, այսպիսի զույգ վերցրել եմ մազերի համար, այսպիսի միջոց, ինքը ճիշտն ասած չգիտեմ ինչ է, պենկա է, ինչ որ պենկա է, մուս չի, պենկա է, չգիտեմ տարբերությունը իրանց որն է, բայց որոշեցի այս տարբերակը փորձել, քանի որ արձագանքները բավականին լավն են։ 10318 արտիկուլը, 150 մլ տարողությունը, եթե ինչ որ մեկին կհետաքրքրի, ի դեպ, կերատինային կոմպլեքս ունի իր մեջ, դա նշանակում է, որ խնամող էֆեկտ կլինի եւ նաեւ կպաշտպանի ուլտրամանուշակագույն ճառագայթներից մազերը։ Սա մազերը խուճուճացնելու, խոպոպացնելու համար է։ Եվ իր հետ գալիս էր զեղչված տարբերակով այս հետաքրքիր էլի կերատինով եւ ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանող փայլփլուն սպրեյը մազերի համար։ Էս էլ շատ անուշ հոտ ունի, եւ քանի որ մեր համար եկեք փչեմ, տեսեք, ես երեկ փորձարկել եմ իրականում։ Այսպես կարծեմ մարմնի համար էլ է, մարմնի եւ մազերի, չէ՞, ճիշտ եմ։ Կայքում գրված էր, այստեղ չի երևում։ Չէ, այստեղ գրված է մազերի համար, բայց կարելի նաև մարմնին էլ, ինչի՞ չէ։ Ամռանը թիթիզանալ, շատ հաճելի հոտ ունի, սիրուն փայլ ունի, չգիտեմ, մազերի վրա ոնց կլինի։ Եվ նաև, ինչպես ասեցի, ունի կերատինային կոմպլեքս եւ ուլտրամանուշակագույն ճառագայթներից է պաշտպանում։ Եթե գնում եք մազերի խնամքի ցանկացած միջոց, այս միջոցը ձեզ առաջարկվում է ընդամենը 590 դրամով, եթե չեմ սխալվում, 10357։ Եթե ինչ-որ միջոց ավելացնեք, ինքը դա ավտոմատ ձեզ կառաջարկի ընդունել, թե վերցնել, թե չվերցնել, արդեն դուք ինքներդ եք որոշում։ Վերցրել եմ այսպիսի լվացվելու գել աղջիկների համար մեր Teen Skins շարքից, որը դեռահաս մաշկի համար է նախատեսված, 12+, իր մեջ ունի սալիցինաթթու, ալոե վերա եւ պանտենոլ, որը ունի հանգստացնող էֆեկտ, պանտենոլը, իսկ սալիցինաթթուն գիտեք, որ ավելորդ յուղարտադրությունն է կարգավորում։ Սա ի դեպ ճիշտ է, շարքը 12+ է, բայց կարող են օգտագործել նաև նրանք, ովքեր որ ունեն ավելորդ ճարպ դեմքի վրա, այսինքն ճարպագեղձերը գերակտիվ են, կարող եք օգտագործել։ 12071 է արտիկուլը, շատ լավն է, մշտապես, եթե հետևում եք, կտեսնեք, որ միշտ վերցնում եմ, աղջիկները շատ հավանում են, ես եւս։ Լեգենդարնի կիսլարոդ մեր սպրեյը հայտնի, այս անգամ որոշեցի, քանի որ արդեն շոքերն ընկել են, արտիկուլը 3671 100 մլ տարողությամբ, շատ լավ առաջարկով է ի դեպ գալիս այս կատալոգում, ինքը ունիվերսալ միջոց է, որն իր մեջ ունի վերականգնող հատկություն։ Ես իրան օգտագործելու եմ որպես տոնիկ, հա, որպես տոնիկ եմ օգտագործելու, թարմացնող եւ մարմնի համար, եւ մազերի համար, մի խոսքով ինքը ունիվերսալ միջոց է, շատ լավն է։ Ի դեպ, նրանք, ովքեր որ դիմահարդարում են անում, ճիշտ է, փոխվել է տուփը, բայց կարծում եմ կհիշեք, որ ինքը ավելի մուգ գույնի տուփով էր, հա, իրեն նաև անվանում են ֆիքսատոր, բայց ինքը ֆիքսատոր չի, քանի որ այդպիսի ֆունկցիա չունի։ Իրեն դիմահարդարումից առաջ ուղղակի փչում են դեմքին, եւ քանի որ ինքը մաշկը շատ խորը խոնավեցնում է, ինքը շատ լավ պահում է դիմահարդարումը, եւ դրա համար ձեռք է բերել այսպես ֆիքսատորի համբավ։ Ունեմ աղջիկներ, ովքեր զբաղվում են դիմահարդարմամբ եւ վերցնում են այս միջոցից 5-10 հատով, քանի որ շատ հավանում են ու էֆեկտը ուղղակի հրաշալի է։ Բայց ես իրեն օգտագործում եմ որպես թարմացնող միջոց, մեր լեգենդար թթվածինների մեջ պարունակում։ Արտիկուլը 3671, եւս մեկ անգամ 100 մլ, շատ լավ առաջարկով է այս կատալոգում։ Եկանք հասանք այս սիրուններին։ Սա մաշկի ամբողջական խնամք է, 50 պլյուս մաշկի համար նախատեսված, սա նվիրելու եմ, շարքերի մեջ պարունակում է լվացվելու համար նախատեսված փրփուր, ցերեկային կրեմ, գիշերային կրեմ եւ աչքերի շուրջ խնամք։ 50 պլյուս է բնականաբար եւ իր մեջ ունի շատ լավ միջոցներ, ինգրեդիենտներ, որոնք հենց ուղղված են մաշկի վերականգնմանը։ Իր մեջ ունի 4D պեպտիդներ խոնավեցնող, մի խոսքով ամեն ինչ անում է, որպեսզի ձեր մաշկը ավելի երիտասարդանա, ավելի ձգված լինի, ավելի հարթ լինի, մի խոսքով իր մեջ ունի նաև մեր հայտնի ակվաֆտեմը եւ ֆիտոէստրոգեններ։ Ով հասկացավ, հասկացավ, թե ինչ լավ ինգրեդիենտներ են եւ այս հրաշալի միջոցները, ի տարբերություն ֆիրմայի միջոցների, շատ լավ առաջարկով են գալիս, քանի որ ընկերությունը, հիշեցնեմ, որ դեմքի խնամքի միջոցները եւ ոչ միայն դեմքի խնամքի միջոցները, առհասարակ բոլոր ապրանքները ընկերությունն է արտադրում եւ դա է պատճառը, որ այսպիսի միջոցները դուք խանութներում կգնեք 4-ից 5 անգամ ավելի թանկ տարբերակով, իսկ մեզ մոտից կվերցնեք շատ լավ տարբերակով, քանի որ ընկերությունը ինքը հենց արտադրող է։ Եկեք արտիկուլներն ասեմ, 13027 պենկայի կոդն է, ցերեկային կրեմը 13, չեք տեսնում, 13 0, մի րոպե, 13020 ցերեկային կրեմն է, 21 պետք է լինի, ահա, 21, 13021 գիշերայինը եւ աչքերի շուրջ խնամքի համար նախատեսված այս փոքրիկ գեղեցկուհին 15 մլ, ուր է արտիկուլը, չեմ տեսնում, ահա, 13022։ Ահա, էս էլ էսպես։ Այստեղ ունենք La Crème շարքի գել, որը մեզ համար են վերցրել, դե բոնուս գնումների համար շատ լավ առաջարկով է գալիս, 35-36 լավագույն գելերից մեկն է, այնքան եմ գովել, եթե անդադ նայում եք, հաստատ կհիշեք։ Ուրեմն, այսպիսի հետաքրքիր վերաթողարկված տարբերակով կոկոս եւ օրխիդեա մեր ձեռքի օճառներն են, որոնք ոչ թե ձեռքի, այլ հոտը շատ լավն է, շատ լավն է հոտը։ Պարֆումացված կրեմ մυλը, որը նախատեսված է, հա, իր մեջ ունի նաև նուշի յուղ, որը նախատեսված է խոհանոցային օգտագործման համար, ամանների և ձեռքերի համար, վերացնում է տհաճ հոտերը, սխտոր, սոխ, ձուկ, րոպեական և սպասքից և ձեռքերից վերացնում է։ 3229 տարբեր հոտերով առաջարկում է, շատ երկար ծառայում է, հրաշալի միջոց։ Այսպիսի էլի ջրային հիմքով անտիտաբակ տարբերակը սիցիլիական բերգամոտով, անտիտաբակ, անտիստրես, նախկինում այս անտիտաբակը սիցիլիական բերգամոտով իրանք վերաթողարկվել են, նախկին տարբերակը ինքը անտիտաբակ էր, դրա համար ավտոմատ ասեցի անտիտաբակ, բայց անտիստրես է, դարձել է արդեն անտիստրես։ 33333 արտիկուլը ջրային հիմքով օդափոխիչներ, որոնք ալերգիա չեն առաջացնում, ընտիր միջոցներ են։ Այստեղ տեսնում եք ֆոնում 10 հատ մեր այս սիրուններից լաքահան միջոցները մեր ունիվերսալ 30151, որոնց մասին երևի թե չպատմեմ, քանի որ ինձ թվում է բոլորդ էլ գիտեք և ունեմ գեղեցկուհիներ, ովքեր շատ սիրում են իրանց ու շատ հաճախ վերցնում։ Այնտեղ տեսնում եք րոպե, շատ հեռու է դրված, մոտեցնեմ, այստեղ մեր ունիվերսալ լաքահան միջոցը, որը թթվածնային հիմք ունի եւ չի, ճիշտ է, սպիտակեցնում է, բայց շորի կառուցվածքը չի փչացնում։ Լաքաների եւ հոտերի դեմ է, շատ լավն է այս շրջանում, քանի որ մեր սպիտակ շորերը շատ-շատ են, ավելի շատ եմ վերցնում, ինչպես տեսնում եք, երկու տուփ եմ վերցրել, 362 է արտիկուլը, 470 միլ, իրեն ավելացնում ենք լվացքի մեջ պրոֆիլակտիկ եւ կարող եք, եթե ինչ-որ բաներ լաքահանում եք, ուղղակի տաք ջրով առանձին լաքահանել, հետո նոր լվանալ։ Ես երկու տարբերակով էլ օգտագործում, հիմնականում լվացքի մեջ եմ ավելացնում սպիտակ շորերի եւ ինքը իդեալական մաքրում է։ Այստեղ տեսնում ենք շամպուններ, սա արդեն երրորդ շամպունն է շարքի, սա էլ փորձեմ ու վերջնական հասկանամ, թե որն եմ ինձ համար վերցնում։ Սա տեսեք, երրորդ շամպունն է, բայց առաջին շամպունի հետ վերցված բալզամը դեռ չի սպառվել, այլ դրա համար ես չեմ սիրում այս ֆորմատը, հա, բալզամները, երբ որ նույն չափի են անում, դրա համար երևի այս բալզամը սպառվի, արդեն կանցնեմ դիմակային տարբերակների, կվերցնեմ դիմակը, քանի որ չափով ավելի փոքր է եւ ավելի հավանական է, որ իրանք միաժամանակ կսպառվեն։ Այս տարբերակը խոնավեցնող տարբերակն է, էլի առանց սուլֆատների շարքն է, 400 միլ, 10330 արտիկուլը, բավականին մեծ է 400 միլ, ինձ օգնում էին աղջիկները, քանի որ իրենց մազերն էլ է դրանով լվանում, ինքը շատ արագ սպառվում էր, բայց այս անգամ ես իրան մենակ օգտագործեմ, քանի որ իրանց համար վերցրել եմ այս մեկը, չգիտեմ ինչի, մի տեսակ ինձ դուր չի գալիս, թե ոնց է իրենց մազերին նստում, մի տեսակ փայլը կորցնում է, չգիտեմ։ Ես նման խնդիր չունեմ, բայց իրենց մազերին լավ չի գալի, չհավանեցի, այնպես որ կվերադառնանք իրենց սիրելի լավ շարքին։ Իր մեջ ունի կերատին եւ հիալուրոնաթթու, որն էլ հենց ուղղված է մազերը խորապես խոնավեցնելուն, իսկ այս շոգ եղանակներին խոնավեցումը մազերին բնավ չէր խանգարի։ Եւ լավ շարքի այս վերականգնող եւ սնուցող շամպունը աղջիկների համար մենք էլի վերցրել ենք 2731, շատ լավ գալիս է իրենց մազերին, 400 միլ, իր մեջ ունի լանոլին եւ կիսլորոդն է մեր հայտնի կոմպլեքսը վերականգնող, որը վերականգնում է նաեւ լավ ազդեցություն ունի նաեւ գլխամաշկի վրա։ Մի խոսքով շատ լավն է, գեթ մի հատ հոտը վերհիշեմ, բավականին լավ հոտ ունի, հեսա հենց հիմա կտանենք ու կփորձարկենք, հա, շատ լավն է ու շատ լավ գալիս էր աղջիկների մազերին ու բավականին եղած շամպունների մեջ իր բաղադրությամբ բավականին մեղմ է։ Այստեղ մնաց այս երկու գեղեցկուհին, մեր իմ սիրելի այս թակարդ անձեռոցիկները, որ առանց որի ես արդեն իմ լվացքը չեմ պատկերացնում, քանի որ հրաշալի միջոց է, ընդհանուր լվացքը գցեցիք, երբեք չեք կարող իմանալ, հատկապես խառը լվացքի դեպքում, թե ով կարող է չարություն անել ու փչացնել ամբողջ լվացքը։ Դրա համար կան այս թակարդ անձեռոցիկները, պարզապես մի հատը գցում եք եւ մոռանում այդ խնդրի մասին, քանի որ ինքը բոլորին որսում է, բոլորին հավաքում է եւ չի թողնում, որպեսզի անցնի մյուս շորերի վրա։ Շատ լավ միջոց է, մեկ հատը մեկ լվացքի համար է նախատեսված։ Ես ինքս շատ հավանում եմ եւ եթե մշտապես ինձ նայում եք, ապա տեսնում եք, որ ես իրան միշտ վերցնում եմ 3844 արտիկուլը, սիրով խորհուրդ եմ տալիս։ Եւ այստեղ մնաց այս գեղեցկուհին, լվացքի փոշին, որը վերաթողարկված տարբերակն է ու ինչն էր հետաքրքիր, որ ինքը բավականին լավ հոտ ունի, թե այդպես էլ չեմ հիշում, միգուցե կամ ինչ-որ մի բան փոխվել է ու եղել է դեպքեր, երբ որ լվացքն արել եմ ու չեմ ավելացրել փափկացնող ինչ-որ մի բան, բայց շատ անուշ բուրել է, քանի որ իր մեջ ունի հետաքրքիր անուշ շատ թեթև բուրիչներ։ Շարքը ինքը 0+ է, եթե ձեզ այդ հոտերը դուր չեն գալիս, ունենք նաև ունիվերսալ տարբերակը, որը բացարձակապես հոտ չունի։ 30 220 արտիկուլ, եթե չեմ սխալվում, սա 30322-ն է, ուրեմն դա 30320-ն է։ 800 գրամ է տարողությունը եւ այսպիսի մեկ տուփը հավասարազոր է 3 կիլոգրամին, քանի որ ինքը խտացված տարբերակ է, խելացի ֆորմուլա է, գերմանական արտադրության, չի առաջացնում ոչ մի տեսակի ալերգիաներ, բոլոր դերմատոլոգիական քննություններն անցել է Եվրոպայում, համապատասխանում է բոլոր ստանդարտներին, մի խոսքով, ոչ թե փոշի, այլ ուղղակի ոսկի։ Մի խոսքով, էս էլ էսպես ու վերջ։ Շնորհակալ եմ, որ նայեցիք, հուսամ օգտակար էր, չմոռանաք հավանել, եթե դուր եկավ ձեզ վիդեոն եւ հիշեք, որ եթե ուզում եք օգտվել ընկերության պրոդուկցիայից 20% զեղչով եւ ստանալ նվերի հավաքածու ընդամենը 10 դրամով, կարող եք միանալ մեզ։ Բոլոր օգտակար հղումները ինքնուրույն գրանցման վիդեոյի ներքևում կգտնեք մեկնաբանություններ, մեկնաբանություն չէ, նկարագրություն բաժնում, կարող եք ինքնուրույն անցնել, գրանցվել եւ սպասել իմ զանգին կամ գտնել ինձ սոցիալական ցանցերում կամ Viber, WhatsApp-ով ու գրել, եթե ունեք հարցեր տալ ձեզ հուզող բոլոր հարցերը, ասեմ, որ մեր ընկերությունը ինքը ցանցային ընկերություն է եւ եթե ուզում եք օգտվել ընկերությունից, այսպես թե այնպես ձեզ կցվելու է որևէ խորհրդատու, հա, խորհրդատու կարող է ուղղակի կցվել առանց ընտրության եւ կարող եք ձեր խորհրդատուին ընտրել ինքներդ։ Ես առաջարկում եմ շատ որակյալ, արագ, գեղեցիկ կողմնորոշում, ես կխնայեմ ձեր ժամանակը եւ նաեւ ձեր գումարը, քանի որ խորհուրդ կտամ հետաքրքիր տարբերակներ, հա, թե ինչպես կարող եք խնայել ձեր առօրյա, ամենօրյա գնումների մեջ, գնել որակյալ ապրանք անմիջապես արտադրողից, պահեստից, խնայել եւ ստանալ դրա համար մի բան էլ նվերներ եւ վայելել բարձրորակ պրոդուկցիա։ Դե ինչ, սիրելիներս, այսքանը, շնորհակալ եմ, որ նայեցիք եւս մեկ անգամ, բոլորիդ մաղթում եմ լավ օր եւ հաճելի գնումներ մեր սիրելի ընկերության հետ։ Լավ եղեք։